Եզրակացից այն կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք հայտնվել եք կիսաբաց լուսամուտներից ներս եւ դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն։ Մեր հյուրն այսօր կիսաբաց լուսամուտներից ներս Բագրատ Մանուկյանն է, դիմավորենք։ Բարի երեկո Բագրատ։ Բարի երեկո։ Եվ այսպես հանդիպեցիք Մարիամին, ով էր այդ աղջիկը, որը պատահեց ձեր ճանապարհին։ Առաջնահերթ դա մարդ էր, մարդ է, կին, միակ անձնավորությունը, որին ես սիրում եմ ինձնից շատ, ինձնից առավել։ Միգուցե էգոիստաբար հնչի իմ այս հայտարարությունը, միգուցե ես էգոիստ թվամ, բայց ես պատրաստ եմ ներել նրան ամեն մի հարցում։ Պատրաստ եմ ներել նրա ցանկացած քայլը։ Նախ շնորհակալություն վերնագրի համար, ես չգիտեմ ով է դրել, բայց շատ դիպուկ։ Իրոք, օգնին ինձ, Մարիամ։ Շատ լավ, մենք հիմա երեկո ընթացքում կհասկանանք իհարկե, ինչ հարցում պիտի օգնական լինի Մարիամը ձեզ։ Բայց մինչև Մարիամը հայտնվել է ձեր կյանքը, մինչև նրանից օգնություն խնդրելը, դուք հանդիպեցիք մեկ այլ կնոջ։ Ինչպես նա հայտնվեց ձեր կյանքում։ Իմ ծնողները մահանում են 2004 եւ 2006 թվականներին։ Ընտանիքը որպեսի ինձ հանի շոկային իրավիճակից, այսինքն թե փորձեն ինձ օգնել։ Որոշում են ինձ ամուսնացնել։ Ժողովուրդ, ամուսնացնել ինձ առանց ինձ։ Այսինքն, չէ, դուք միակ մարդը չեք դես երկրում, որն ամուսնացել է առանց իր ներկայության։ Հրաչի, ես իմ կնոջը մինչև քերորթուս փախցնել բերել է Դիլիջան, ընդհանրապես չեմ տեսել ու չեմ էլ պատկերացրել, որ երկրագնդի վրա գոյություն ունի Woman Emma։ Լավ, ո՞նց հայտնվեց Woman Emma-ն ձեր տանը։ Քերու Որդին էր օգնողը, փախցնողը։ Հիմա ի վերջո քերու որդին փախցրել էր ձեր համար, իր համար, թե փախցրել էր հիմա ընտանիքում, ում պետք կլիներ այդ րոպեին, ինքն էլ կտնորիներ։ Բացատրեմ, անունով փախցրել էր իմ համար։ Երկու բառով պատմությունը։ Ես երեկոյան տունն եմ, զբաղված եմ նրանով, ինչով որ ինձ թվում է մեծամասնությունը, երեկոյան դիտում եմ հեռուստացույց։ Զանգ բջիջայինին, աղբերս տունն ես, ասում եմ, հա, դե մի բուգետ ծաղիկ վեգալ դիմավորիք, հումար կնիկ եմ բերը, ասում եմ, չէ, պետք չի, շնորհակալություն, գոհ եմ, մերսի շատ, բերում է այդ աղջկան արցունքախառը, ասում եմ, ցավ տանեմ, ոնց բերել ես, նենց էլ հետ տար, ես կարիք չունեմ անծանոթ մարդու հետ, ինչ որ հարաբերություններ ունենա, մինչ ես դուրս եմ գալիս, որ տաքսի գտնեմ, որ հետ ճանապարհեմ, ներս եմ մտնում մի եւ տեսնում եմ մի ամոթալի տեսարան, երբ իմ քերորդին փորձում էր պատառոտել այդ աղջկա զգեստները, որպեսի փրկեմ ստեղծված իրավիճակը, ես ստիպված եմ լինում ամուսնանալ եւ X ժամանակահատված ապրել այդ աղջկա հետ, չսիրելով, որպեսի փրկեմ ընտանիքի պատիվը, քերորդուս պատմիվը, որը ինձնից տարիքով բավականին մեծ էր, եւ ուներ կին եւ երկու հասուն որդի։ Մի խոսքով, Միվարկյան, ստոպ, բերում են ձեզ համար կին, դուք հրաժարվում եք այդ կնոջը, դե քանի որ բերել ենք, բռնաբարենք, ուղարկենք հետ։ Չէ, ինքը քանի որ բերել էր, ինքն էլ խմած, իր ասելով, աղբեր ջան, ես ոչ ադեկվատ վիճակումի ներող կլնես, դե լավ աղջիկա, հիմա ինչ արե, չեմ արե։ Իսկ հաջորդ օրը ինչ եղավ, այդ օրը հասկացանք, աղջիկն ինչ ասաց հաջորդ օրը։ Մնաց, աղջիկ ինչ պիտի ասել, վախեցած էր աղջիկը։ Չէ, քո կինն էր լինելու հաջորդ օրը այդ աղջիկը, այդ վախեցած աղջիկը ինչ էր ասում քեզ։ Այդ վախեցած աղջիկը կամ չվախեցած փրկություն էր խնդրում, որ աստված ջան, այսով է ինձ բերե, ես ինչ անում, ինչևից է։ Լավ, այդ աղջիկը չուզեց, ցանկություն չհայտնեց վերադառնալ իր տուն, իր ընտանիք։ Չէ։ Ուզեց մնալ ձեզ մոտ։ Ուզեց մնալ։ Դարձավ ձեր կինը։ Դարձավ իմ կինը, 1 տարի։ Այդ 1 տարվա մեջ մենք ապրել ենք բավականին։ Քանի տարեկան աղջիկ էր այդ ժամանակ։ 24։
ու դարձավ օրինական կինը, գնացին զարգ, ձևակերպեցին իրենց հարաբերություններն ու դարձան այր ու կին։ Բայց մի մարմին դարձակ, թե ոչ։ Այդպես էլ չդարձակ։ Բացարձակ։ Մի խոսքով։ Ես նրան բացատրում եմ, որ գիտես, սիրելիս, մենք չենք կարա լինենք լիերժեք ընտանիք։ Եվ դրա համար կան բազմաթիվ պատճառներ, շատ-շատ։ Սկսած իրար չհասկանալուց հոգեպես, որովհետև ինչ գիտե իրա հետ ինչից կարելի է խոսել։ Տիկին նման ուներ հորմոնալ խախտում։ Դա կանացի հիվանդություն է։ Լավ, Էման, ի վերջո մի տարի ձեր բազմակետներին չդիմանալուց հետո, դա լիներ գիշերը ցերեկը, թե օրվա յուրաքանչյուր ժամի գնաց տանից։ Չէ, Էման չգնաց։ Բայց ի՞նչ արա։ Ես Էմային ճանապարհեցի, շատ հանգիստ, իրենց տուն։ Որովհետև եթե դու մեկին չես սիրում, չսիրելով երկար ընտանիք խաղալ, տուն-տունիք խաղալ, հրաչ, հնարավոր չէ։ Մեզ կապող ոչինչ չկա։ Այսինքն դուք ճանապարհեցիք, որտեվ դուք այլևս ակնկալիք չունեիք երեխա ունենալու։ Ինչպես նաև։ Պատճառը երեխան էր, եթե լիներ կմնար։ Ինչպես նաև։ Էման անցավ, դարձավ կյանքի թերթված էջ։ Դատարկ սպիտակ թղթերն էին շարունակվում, թե կանանց ցուցակը, որոնք գալի ու գնում էին, շարունակական ներկայով էր։ Չէ, շարունակվում էին դատարկ սպիտակ թղթերը, մինչև, մինչև որ հայտնվում է մարդ, կին, որին ես սիրում եմ, ես իլուր բոլորի, իլուր ողջ աշխարի, չգիտեմ, ովքեր մեզ դիտում են, ես հայտարարում եմ, Մարիամ, սիրում եմ քեզ, սիրել եմ, սիրելու եմ մինչ մահ, օգնիր ինձ, ուղղակի վերադարձիր։ Մարիամը ձեր կյանքում հայտնվեց ձեր ընդհանուր ձեր կողմից ընկեր, նրա կողմից եղբայր, Գագիկի շնորհիվ։ Գագիկը իմ վաղեմի ընկերն էր, իմ վաղեմի բարեկամն է, ուղղակի նրանց անհրաժեշտ էր ամառանոց բնակվելու տեղ, իսկ Գագիկի տան պայմանները չէին ներում, իմ տունը Փառք Աստծո բավականին մեծ է, եվ ես կարող էի ընկերոջս քրոջը տեղավորել։ Ժողովուրդ, դուք հավատում եք սեր առաջին հայացքից։ Ես հավատում եմ, որովհետև ես մտել եմ դրա մեջ արդեն 5-րդ տարին։ Ուր էր մտել եւ ինչ գետ էր սուզվել այս տղան, որտեղից այսօր օգնություն է խնդրում։ Փոքրիկ դադարից հետո Մարիամը նրա շուրջ տեղի ունեցող յուրաքանչյուր ցնցող իրադարձություն երկրի գլխավոր թոքշոյի ուշադրության կենտրոնում է։ Հեռու չգնաք, այսօր մեզ մոտ կիսահումորային, բայց տրագիկոմեդիա է։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ի՞նչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։
Իսաբաց լուսամուտներ։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Բագրատը պնդում է, որ առաջին հայացքից հնարավոր է սիրել։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, նրա խնդրանք կոչը Մարիամին այսօր երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում է։ Մենք վերադառնում ենք։ Եվ այսպես, ինչպես հայտնվեց ձեր կյանքում Մարիամը։ Դա տեղի ունեցավ 5 տարի առաջ, հուլիսի 21-ին։ Անձրևոտ եղանակ էր։ Ես տանը չէի, ընկերներիցս մեկի հետ զանգահարում է ինձ Գագիկը եւ ասում է, որ քույրս իր ընտանիքի հետ կցանկանար քոտանը որոշակի ժամանակ բնակվել։ Ես ասում եմ, խնդիր չկա, ան վարձահատույց, խնդրեմ, ես մենակ եմ տունը մեծ, տունը ձեր տրամադրության տակ է, միայն իմ սենյակ չեք մտնում, ես սիրահարվում եմ։ Բավականին հասուն տարիքում, հիմա ես 35 տարեկան եմ, այն ժամանակ ես 30 էի։ Մի խոսքով, սկսում եմ անել 16 տարեկան երեխայի քայլեր, այսինքն պատրաստ ցանկացած խնդրության, մենք ապրում ենք միասին մի քանի ամիս, սակայն երջանկությունը տևում է կարճ, ամեն ինչ փլվեց նրանից, որ ես կորցնում եմ իմ աշխատանքը, այսինքն, չկա գումար։ Լավ, Տիկին Անուշը մինչև ձեր որդու ծնունդ ինչպես ընդունեց, որ հանգստյան այսպես վայրում պիտի իր աղջկան թողի մի տղայի հետ, որի մոտ առաջին սիրու նշույլներ կան, ու գնա Երևան։ Ինքը ընդունեց փաստը շատ հանգիստ, որովհետև Բագրատն ուներ նորմալ աշխատանք, ուներ կապեր, այսինքն կարող էր պահել ընտանիք ամուր կանգնած էր երկու ոտքի վրա միար ժամանակ, երբ կորցնում է աշխատանքը, ես ինչ անեի, զանգեի բարեկամիս, ասեի ինձ փող ողորմա, պտի ինգնեի գործ մանգայի։ Ձեր զոքանչը գնաց Երևան, այսինքն եկավ Երևան ու վերադարձավ, այդ ժամանակ էլ տեղի ունեցավ ձեր ու ձեր զոքանչի միջև կավերոգույն խոսակցությունը։ Անուշը իմ ու Մարիամի հարաբերություններին չի խոչընդոտել, այսինքն այդ տաբուն չկար, մարդը հասկանում էր, որ կա սեր։ Բագրատ, բայց դուք ձեր զոհքանչին կոնկրետ արտահայտությամբ դիմավորեցիք։ Անուշ ջան, բանը բանից անցել է։ Անպայման։ Իսկ ինչ ասեի, կներես Անուշ, ես քո աղջկան սիրում եմ, ես ունեմ կին, որի հետ ցաքսի մեջ եմ եւ խնդրում եմ, արի քո աղջկան տուր ինձ։ Իսկ բանը բանից անցել է, ի՞նչ նկատի ունեիք, Բագրատ։ Ես դիմեցի զոհքանչին ասելով, որ մենք կերել ենք կարմիր խնձորը։ Ես չասացի ողջ ճշմարտությունը նրան, որովհետև չէր եղել նման բան։ Ինձ պետք էր նրա այոն։ Խափեցիք, փաստոր։ Մի խոսքով։ Սա այն դեպքն է, երբ նպատակ արդարացնում է միջոցները։ Ես ձեզ առաջարկում եմ ի վերջո լսել այդ զոհքանչին, հա, որին խոստացված բերքը հավաք էր ասվել։ Թե զոհքանչը ինչ է հիշում նախկին պրեսայից։ Նայեք էկրանին։ Մարդություններ ունի, մեզ հետ ձևով գրավեց, նա նենց չորնի մագիա, մի քանի տարի առաջ ինձ ընեց բաներ, մեզ ընեց բաների մեջ գծեց, ես երեխուն իրան ընդեղ թողեցի, ես իմ մամայի հետ կոնֆլիկտի մեջ եմ, ես ամեն ինչ իմ մեր գլխին սարքեց իմ քերու տղեն, մեզ տարավ գրատուն, թե ինք ուզում գայի Երևան, ասեց թե այդ ես ձեզ տանեմ միտու, գնացինք ընդեղ իր տունի բրդի, ասես թե փող պետք չի, մի քիչ մաքրությունա բան ասես կանեք ու ստեղ կմնաք, իմ երեխուն սեռական այդ ոտնձգության գցեց, խափես 18, ինչ անեք որ 18.5 է, ես ասեցի դու 11 տարով իրանց մեծ ես, գործ չունես, դու իրա թայջ ես, սպասի ես կգնամ Դիլի ջան Երևան գործերն եմ, ես երեխուս վերցեցի նրան էլ, ինքը իրան քնցնում էին, իրան թողում էին տունը, իր այդ երեխուս հետ վերցնում էին գնում էին ընդեղ է մոտակայքում, իմ երեխեն շատ դյուրահավատ անձնավորություն ա ու թակարդ ընկանք,
ինքը իրան ծեծում էր, սոված էր պահում, ես իմ պայմաններում, ստեղից փարոսա, ինչ որ օգնություն էր ստանում էինք, տանում էի իմ երեխուն տալի, ինքն էլ ընդհանապես չէր աշխատում, էխես էր այդ բերած ուտելիքը պահում էր, որ գոնե մի քանի ժամ ծառերի կանաչ բանը խնձորն էր ուտում, ես անեմիայով աղջկանս բերել եմ ստեղ պահել, փրկե հղի վիճակով ես բերեցի ես երեխուն ստեղ։ Բայց ես դա ասա որ թաքուն ես բերել, որ քանի Բագրատը դուրս էր եկել, քանի դա հասցրել եք, շուտ բերել եք։ Հա, փախել ենք մենք այնտեղ։ Ես որ բերեցի այստեղ, էսենց կապտած էր, ասում եմ մորը հայհոյել էր։ Բայց նա էդ էլ չի, բայց չէ, մորը, հա, իբրտե իմ աղջիկը, ինքը գնում էր այնտեղ նկարվել, նա որպես նատուրա նկարվելը, որ փող աշխատի, աշխատում էր, որ երեխուն զամբյուղ էր առել, որ երեխուն մեջն են դնում, անգամ հղի ժամանակով ոչ երեխուն մի հատ շոր է առել, ոչ էլ իրան ուտացրել է, ես անեմիայով եմ իրան բերել հասցրել։ Ինքը մի անգամ ա եկե 200 դրամ ա ծախս երեխու վրա, կոնֆետ ինչ-որ բան առել ու տվել ա, էլ էլ մենք ենք առել, որ իրան չրկվել ա, եթե ինքը ինչ-որ բան բերեր տար, մենք հաստատ չենք ասի պեչի մեզի։ Հրաչ Սազեր Զոքան Ճանուշը, ես էլի լավով չեմ հիշում ձեզ, ինձ հետաքրքրեց այս պատմության մեջ, որ ձեր կինը ապագա, հա, Մարիամը հայտնվել է ձեր տանը որպես մաքրուի, ով է գնում հանգստյան ժամանակ ու ուրիշի տանը մաքրություն անելու։ Ուրեմն Հրաչ նախ ոչ որպես մաքրուի, նա հարցը դրվեց այսպես, մենք չունենք գումար, չենք կարող վճարել տան վարձ, գոնե տունը կմաքրենք, ես էլ ասի մաքրեք, ես կապվում եմ նրա հետ, հերթական անգամ նա անհասանելի է, ես չի, նա տանը չէ, մոր կողքին չէ, մեր որդու կողքին չէ։ Եվս մեկ դաթար, որից հետո նույն բնակարանում հայտնվում է միանգամից նախկին և ներկա կանայք, ինչ է ստացվում, Դիլիջանում Բագրատի հարեմը, թե փոքրիկ դաթարից հետո, թե ի պատասխանը երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, հեռու չգնաք։ Երկրի թիվ 1 թոքշոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV-ի հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները և կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ և գրանցվել։ Բոլորին երջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Օգնիր ինձ Մարիամ, Մարիամը և կնամոլ Բագրատը այսօր Կիսաբաց լուսամուտներից ներս, մենք վերադառնում ենք։ Լավ, ինչպես է ստացվում, որ Մարիամը հեռանում է տանից և ինչի պատճառով է դա տեղի ունենում։ Նորից եմ շեշտում, չկար աշխատանք, չկար ապրելու միջոց։ Կյանքի դժվարությունները նրան ստիպում են թողնել ձեզ։ Լավ, իսկ տիկին Անուշը ինչու մոռացավ իր խոսակցության մեջ նշել մի փաստ, երբ որ Մարիամը երկրորդ անգամ վերադարձավ իմ մոտ, ահա, որտեղ արդեն ձեր մոտ արդեն նորից Էման էր, Էման եկել էր ուղակի Դիլիջան գործելով, իրան պետք էր մնալու տեղ, մենք ապրում ենք ընդամենը մի հարկի տակ, մենք արդեն ժամանակ ապրեցին իրար հետ ձեր նախկին և ներկա կանայք, երկու օր ընդամենը, երկու օր, երկու օր, եւ որքան էլ որ տարօրինակ է, նախկին եւ ներկա երկու կանայք էլ փախան
Մարիամի տատիկի մոտ։ Երկուսն էլ փախան ձեզանից։ Չէ, չփախան։ Ուղղակի Մարիամի տատիկը ապրում էր Դիլիջանում։ Եվ Մարիամը Էմայի հետ, Մարիամը Էման եւ ինվորտին գնում են Մարիամի տատիկին տեսության։ Թե այնտեղ տատիկը ինչ է խոսում։ Ոչ մեկը, ոչ մյուսը չեն վերադառնում։ Եթե Էման ուներ Դիլիջանում ինձ հետ կապված ինչ-որ գործեր, մարդը եկել էր ես Էմայի հետ շատ վաղուց, ոչ մի կետ։ Բագրատ, դա առաջի հանդիպումներ Էմայի եւ Մարիամի եւ վերջին։ Դուք կարող եք ինձ հակիրճ բացատրել երկու օրվա ընթացքում երկու կին ընդվորում, որոնք որ այսպես թե այնպես կոնկուրենցիայի մեջ էին, ինչպես կարողացան իրար հետ ծանոթանալ, շփվել եւ նույնիսկ հյուր գնալ ինչ որ մեկի տատիկի տուն։ Ընդհանուր հայտարարի գալով Դիկինզին, որքան էլ որ զարմանալի է, ասեմ ձեզ։ Որն էր ընդհանուր։ Դիկինզին, ասեմ ձեզ, ես չէի ընդհանուր հայտարարը հաստատ։ Ընդհանուր հայտարարը ես չէի։ Իսկ այդ վերջին օրը Մարիամը ձեզ հետ լավ հարաբերությունների մեջ էր։ Այո։ Խնդիրն այն է, որ այդ կանանցից երկուսն էլ շատ լավ հարաբերությունների մեջ էին, եւ դուք կանգնած էիք ընտրության առաջ։ Այդ իսկ պատճառով էլ չգիտեիք, թե ում եք թողում, ում չեք թողում։ Ընտրությունը կատարված էր, ի վերջո Մարիամի հետ էիք ուզում շարունակել։ Ճիշտ է։ Գտակ Էմայի համար այլ տղամարդ։ Այո։ Հրաչի ասաց, որ ես ունեմ թատերական ընդունակություններ։ Ես բեմադրում եմ հետեւյալ ներկայացումը։ Ես ամուսնացնում եմ իմ առաջին կնոջը։ Ձեր կեսուրն էլ ասաց, որ դուք էքստրասենսոր տվյալներ ունեք։ Ամեն ինչ պատկերացնել, բայց որ ես էքստրասենսեմ։ Եթե ես ունենայի էքստրասենսոր տվյալներ, հաստատ ես հերակա տելեպատորեն իմ կնոջը հետ կբերեի։ Հրաչ, կներեք, կարելի է, ես ներողություն եմ խնդրում եւ խոստանում եմ խոսքս կարճ ասել։ Ես այնուամենայնիվ գնահատում եմ այն մարդկանց եւ այն դերասաններին, որոնք խաղում են բեմի վրա, բայց կյանքի մեջ նրանք բնական վիճակի մեջ են, չեն խաղում։ Դիկինզինա, պատասխանեմ ձեր հարցին։ Եթե կարելի է։ Դիկինզինա, երկու բառով պատասխանեմ ձեր հարցին։ Բարդյան, պատասխան չեմ ուզում, պարզապես խնդրանքս հնչեցնեմ, եթե կարելի է մի փոքր ավելի լրջախո եղեք, որպեսզի մենք ձեր դեպքին լուրջ վերաբերվենք, խնդրում եմ։ Դիկինզինա, պիտի հնարավորություն ունենա դրա։ Գիտեք, եթե մարդ վերաբերում է այդպես իր կյանքին, չէ, իր կյանքին չէ, հրաշք ջան։ Ամբողջ մի տրագիկոմեդիա է։ Իր կյանքը չէ, նա բեմադրում է։ Խնդիրն այն է, որ բեմադրող ռեժիսորը, եթե դուք իր ի սկզբանե ցանկություն ունեիք հայտնվելու թատրոնում որպես թատրոնի մարդ, դուք նույն հմտություններն ու կարողությունները կիրառում եք ձեր մոտ կյանքում։ Եվ խնդիրն այն է, որ ձեր կողքի մարդիկ դերասաններ չեն, ու ամեն ինչ կատարվում է, իրականում է կատարվում։ Մի ռոպե, ես Դիկինզինային բացատրեմ, Էման իմ համար դարձել էր մի NPC անձնավորություն, որից, ասենք, ոչ թե ազատվել, այլ գիտեք ոնց, դուք ունեցել եք մի առարկա, կներեք, որ ես մարդուն համեմատում եմ առարկայի հետ, հազար ներողություն բոլորից, մարդը առարկա չէ։ Այս դեպքում դա ներելի է։ Ունեցել եք ինքիսի մի առարկա, որը համ պահել չեք ուզում, համ դեննետելն է ափսոս։ Դրա համար գոյություն ունի խորդանոցը։ Դե մտածելու տեղիք է տալիս, կյանքի խորդանոց։ Չգիտեմ, կարելի է նման բան ունենալ թե ոչ, բայց այնուամենայնիվ ծանոթացեցիք ձեր Էմային Գագիկի հետ, եթե չեմ սխալվում։ Իմ մյուս ընկերոջ հետ, որի անունը Գագիկ է, նրանք հիմա ապրում են երևի թե միասին եւ երևի թե միգուցե երջանիկ են, հրաճ։ Լավ, ուր է ձեր Մարիամը, որին փնտրում եք։ Ես էլ կուզեի իմանալ։ Մարիամը գնալով, գալով ու ժամանակ առ ժամանակ նույնիսկ հետաքրքիր ֆիզիոլոգիական վիճակում վերադառնալով, ձեզ կրկին ստիպում է նրան ասել, որպեսզի նա վերադառնա։ Ինչի՞։ Հրաչ, ես որ մտա ստուդիամ, ես իրոք մտա այս բառի համար, օգնիր ինձ Մարիամ։ Դուք լավ գիտեք հարգելիս, որ ես մինչև եթերի գալը Դիլիջանից ես կասկածում էի, գալ թե ոչ, ճիշտ քայլ եմ անում թե ոչ։ Դիկինզինա, սա հիմա ձեր ասած լրջությունն է։ Իմ կյանքը իրոք հիշեցնում է մի տրագիֆարս, որի հեղինակը հենց ես եմ։ Հրաչը ճիշտ էր։ Ես, Հրաչ, իմ գալու նպատակը, էլի եմ ասում, գտնել իմ կնոջը, ես չգիտեմ նա որտեղ է։ Ես չգիտեմ նա աբսուրդ իրավիճակ, էլի հասկանում եք։ Ես սիրում եմ այդ մարդուն։ Ինձ չի հետաքրքրում նա ինչ ֆիզիոլոգիական վիճակով կգա։
միայն այդ մարդը։ Բագրատ, դուք հիմա ձեր աբսուրդին ավելացնում եք մի քանի աբսուրդ եւս։ Դուք ձեր ընդհանուր երեխայի ծնունդին Աստված գիտի ուր էիք, իդեպ ծնունդին ոչ այդ ծննդյան տարեդարձին, այլ երբ լույս աշխարհ էր գալիս այդ երեխան։ Եվ երբ ձեր կինը այլ տղամարդուց հղի վիճակում վերադառնում է ձեզ մոտ, դուք ընդունում եք նրան։ Անպայման։ Անպայման։ Որովհետև այդ մարդուն սիրում եմ, հրաճ։ Լավ, ձեր իսկ ձեր երեխայի ծնունդի ժամանակ, երբ լույս աշխարհ պիտի գայք, չէիք սիրում։ Իհարկե սիրում եմ։ Բա ուր էիք։ Ֆիզիկապես ես չունեի հնարավորություն լինելու իր կողքին։ Ֆիզիկապես ես չունեի այդ հնարավորությունը, չէի կարող լինել կնոջս կողքին։ Դուք ինչքան ժամանակավոր բաժանված եք Մարիամից, ինչքան ժամանակա չեք հանդիպել։ Դիկինզին, մենք չենք հանդիպել մոտ 2-3 տարի։ 2-3 տարվա մեջ դուք բացի բանավոր այդ պատմություններից սիրո մասին ուրիշ հավաստիացումներ սիրո կարողացել եք անել Մարիամի հանդեպ։ Եթե տվյալ մարդիկ չեն թողնում դու մոտենաս իրենց։ Լավ, դե դա խոմի իր երեխայի հետ դուք շփվում եք, Բագրատ։ Ոչ, հրաճ։ Շատ լավ, Տիկին Անուշը պատմի նաև հայր որդի շփման մասին։ Բագրատ ամուսնացածա woman բանի հետ, Էմայի հետ, քանի տարի է։ Դուք այդ պորտաբույցի համար ինչ որ ուզում եք բաներ անեք։ Այդ Բագրատը նախ էսի Ազբեկյան Ժոզեֆ Դրուսի, ոչ հայրանունն է իրան, ոչ ես իմ ինչ մի օր երեխուն պահել է, ոչ ինքը գիտի իր երեխեն է, իր ինչ գործն է, Մարիամը տնից փախնում է, բա ինքը որտեղ է քայլել։ Մի տարեկան երեխին գրկել է, գնացել, հայհոյել է, դուրս արել, տնից ասել է անառակ իմ ընտանիքը ես եկել քայքայում։ Ինքը ԶԱԿՍ-ի մեջ է, ինչ որ մեկի հետ։ Մարիամը, դեղեհաս մարդ է, ինքը կարա դուրս գա, ու այդ ամեն ինչը պայմանավորված է իմ ու իրա մեջ։ Մեր տունը փոքր է, հիմա ինքը դուրս կգա, դուրս չգա, էդի մեր մենակ տան լուծելու խնդիրն է։ Իմ երեխան է, նա միայնակ մայրը։ Ես եմ ես երեխուն հիվանդանոցից դուրս անել, մենակ ես։ Իր հետ ոչ ամուսին է եղել, ոչ իրան կերակրող է եղել հղի ժամանակը։ Մենակ զանգում ասում է պուպուլը տուտեմ, այն դեբիլը, ես էլ ասում է ես էլ կներեք, էլի, բայ էտի հերա, էտի մարդա, չգիտեմ էլի, օրորդ երեխա եղել, իրա պատճառով սենց կյանքը փչացել է, ուսումը թողել է, այնքան ջրշովկա է, որ իրա տունը մաքրել է, իրա համար հացասարքել, մեկ երկու շորաս բան արել, առել ու վառվել է, որ հանկարծ Մարիամի վրա փողա ծախսել, ու սենց խառնվել է, Էմայն էլ չի կարում հետ բերի, կամ էլ չգիտեմ ինչ, իրան ես երեխեն էլ Մարիամը պետք չի, պարզապես ուզում է իրա ձեռից վերցնի, բայց ինքն էլ իրան չի կարում պահի, բարդ նստած, հոգեբուժարանում բան նախ որպես ամուսին Մարիամն տեսնել էլ չի ուզում, ինքը ինձ հայհոյել է ամեն ձևի, ասել է եղեք հանկարծ ինձ ոստիկանություն, ինձանից ալում են չպահանջեք, երեխեն մեծացել, արդեն պահվել կլնի, ինքը ուզում է գործողություններ անի։ Ինչի չեք շփվում ձեր երեխայի հետ։ Հրաճ, այս արտահայտություններից հետո, եթե ամեն անգամ դու մոտենում ես, փորձում ես մոտենալ, կապ չունի լի թե դատարկ ձեռքով ու քես, դա ձեր համար կապ չունի, այս ընտանիքի մեզանից ամեն մեկը չափորոշ չներ ունի, ես բան չունեմ ասելու, ես ձեր զոկանչի ընտանիքի համար կապ ունի, դուք լի դեմ հրաճ ես, եւ ի վերջո 4 տարի այդ երեխան, եթե 4 տարի տարեկան է, օթով չի մեծացել, ես գիտեմ, ես շնորհակալություն հայտնեցի եթերով հենց սկզբից, հենց շոուի սկզբից ես ներերություն շնորհակալություն հայտնեիք միանգամից, որ Զոքանչը ձեր ժամանակ, ինչ որ ժամանակ պատսպարել է իր փոքրիկ, ինչպես հասկացանք, բնակարանում, որտեղից եւս դուք դուրս եք եկել, ինչի՞։ Հրաճ, տեղը փոքր էր, աշխատանք ես չեմ կարողանում գտնել։ Բայց ձեր Զոքանչը մեղավոր էր։ Դե դրա համար էլ դուրս եկա, Զոքանչը մեղավոր չէ։ Պարոն Աբրահամյան, ուրախ եմ ձեզ տեսնել, բայց այդ չեմ կարող ասել, որ ուրախ եմ այս առիթով տեսնել, մանավանդ որ ձեր այսպես ընտանիքի, հա, մեծ ընտանիքի հարցն է։ Բագրատին դուք ո՞ր տարիքից եք հիշում։ Նա ձեր հերու եղբայրն է։ Ես Բագրատին չեմ հիշում։
Չեք հիշում, թե չեք ուզում հիշել։ Ես չեմ հիշում։ Ես ընդամենը Facebook-ում առիթ եմ ունեցել ընկերանալու։ Բագրատի կողմից ներկայացվել է, որ մենք բարեկամներ ենք։ Սարուխան գյուղում ապրամենց ցեղ, մեծ ցեղ կա, որը իմ ազգությունն է։ Նա ընդամենը ասաց, որ ապրամենցից է եւ մենք բարեկամներ ենք։ Ընդամենը դա։ Իսկ ինչ վերաբերում է այս հարցին, ես հիմա ուզում եմ արտահայտել, որևէ նշանակություն չունի բարեկամությունը եւ ազգությունը, եթե անգամ իրոք այդ ամենը առկա է, միևնույն է, ճշմարտությունը մնում է ճշմարտություն։ Բագրատ, ավելի քան համոզված եմ, փառք Աստծո, բավականին տարիք եմ ապրել արդեն, յուրաքանչյուր հարցում, եթե ընտանիքում տղամարդու եւ կնոջ միջեւ կա խնդիր, առաջին մեղավորը տղամարդն է։ Ընդունում եմ, Ազատ ջան։ Սա մեկ, ես չեմ ավարտել։ Երկրորդը, արի փորձենք ավելի անմիջական լինել, թողնենք այդ ձևն ու տեսակը լավ։ Եթե դուք այսօր այստեղ խնդիր ունեք որևէ մեկին ցույց տալու ձեզ, մենք այդ խնդիրը չունենք այստեղ նայելու, թե դուք ինչ եք ցույց տալիս։ Մենք հավաքվել ենք, որպեսզի կարողանանք ինչ-որ բանով օգտակար լինել։ Ես հիմա նստած փորձում եմ հասկանալ, ինչով կարող եմ օգտակար լինել։ Կարող եմ միայն մի բան ասել, եթե դուք իրոք ձեզ համարում եք տղամարդ, կյանքում լինում է այդպես, որ ցավոք սրտի չի ստացվում ինչ-որ մի բան, հավաքեք ձեր ուժերը եւ տղամարդու նման շարժվեք առաջ։ Արփինե, ձեր ծանոթությունն էլ վիրտուալ էր, բայց այն շարունակվեց նաև Դիլիջանում համերգային ծրագրերին ձեր ներկա գտնվելու առիթով։ Չեք վախում, որ Բագրատն իր նախկին զոհանչի էքստրասենսոր կարողություններով ձեզ էլ կարող է գայթակղել որպես տղամարդ։ Չեմ կարծում։ Ինքը շատ լավ գիտի, որ ես ունեմ հրաշալի ամուսին, հրաշալի ընտանիք։ Չէ, նախ եւ առաջ Բագրատը ինքը, այո, Facebook-ով գտավ ինձ, իմ պրոֆիլը եւ առաջարկեց ընկերություն մինչեւ կոմենտներով եւ հիշեցրեց, որ համերգների ժամանակ, երբ որ Դիլիջան քաղաքում էինք մենք համերգներով, նա ներկա է եղել եւ կազմակերպչական գործողության process-ի մեջ է եղել։ Դե բնականաբար ես շատերին չեմ կարող հիշել, որովհետև պատկերացրեք ինչքան համերգի ես գնացած կլինեմ եւ եղած կլինեմ, ինչքան մարդկանց հետ շփված։ Այնուհետև ուրեմն Facebook-ով ավելի այսպես ոնց որ պատմությանը մոտեցա եւ հասկացա ինչ է տեղի ունեցել, նա կիսվեց, այսպես ասեմ, իր ընտանեկան խնդրի հետ կապված որոշակի թեմաներ շոշափեցինք։ Բագրատի կյանքում սոցիալական ցանցերը շատ մեծ նշանակություն ունի ու իզուր չէ, որ Բագրատը հենց դրան ուշադրություն է դարձում, այն որ Բագրատն այսօր այստեղ նստած է եւս Facebook-ի արդյունքն է, հերթական նամակն ուղղված արդեն ինձ դարձավ իրականություն, որ Բագրատը Դիլիջանից տեղափոխվեց Երևան մասնակցելու կիսաբացումը։ Դե, եթե միայնակ մարդու համար բնականաբար ցանցերը մեծ նշանակություն ունեն, ոնց որ շփման եւ մարդկանց մեջ գտնվելու հնարավորություն է, դա մի տեսակ է։ Ես ուղղակի Բագրատ, ցենց մի բան կարամ ասեմ, եթե ուզում ես ինչ որ կերպով, ինչ որ ձևով հաջողանալ եւ ինչ որ տարբերակով յետ բերել քո կնոջը, դու պետք է առնախ եւ առաջ, առաջին հերթին պետք է գտնես աշխատանք։ Ամեն տեսակի ջանքեր գործադրելով պետք է աշխատանք գտնես, ունենաս այդ ֆինանսը, որ կարողանաս գոնե որոշակի քայլեր գործել սիրտը նվաճելու, ասենք երեխայի սիրտը նվաճելու համար, տիկնոջը սիրտը նվաճելու, զոհանջի սիրտը նվաճելու, փոխվել, ներկուստ փոխվել, ուղղակի ուրիշ մարդ դառնալ, ավելի լրջանալ եւ ավելի լուրջ աչքերով նայել այդ ամեն ինչին։ Իսկ բնականաբար առաջին քայլը արվում է ֆինանսով։ Երբ որ ձեր կբերես քո ֆինանսը, երբ որ ինքդ քեզ կփոխես եւ կայուն ոդքերի վրա կգնաս կգտնես իրանց, ասենք թե կուս ու միջոցով որ պետք է, ու ծանոթներ ունես եւ այլն, կարող ես օգտագործել այդ շանսը, ուղղակի գտնես իրանց վերապատրաստված արդեն իսկ կերպարանա փոխված, ֆինանսը ձեռքին, բոլոր տեսակի հնարավորությունները ձեռք բերելով եւ իհարկե ծաղկե փնջով եւ կոնֆետներով քո բալիկին տեսելու գնաս։ Ճարտում եմ Դիլիջան Երևան կիսաբաց լուսամուտների տաղավար ճանապարին նա վերջապես ստացավ սպասված զանգը Մարիամի կողմից։ Ինչ էր ասում Տիկինը հեռախոսից այն կողմ փոքրիկ դաթարից հետո։ Վերջապես մենք կլսենք Մարիամի պատասխանը նախկին տղամարդուն։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք
YouTube-ի ATV Հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ի՞նչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Բարի երեկո, եթե նոր եք միացել երկրի գլխավոր թոք շոուին, այսօր մեզ մոտ օգնության խնդրանքով իր նախկին կնոջը Բագրատն է Դիլիջանից։ Եվ այսպես Բագրատ, ընդամեն ժամեր առաջ ձեզ զանգարեց ձեր կինը, նախկին։ Ինչ էր ասում Մարիամը ձեզ հեռախոսիցային կողմ։ Իհարկե ասում էր, որ չգամ այստեղ, չբարձրաձայնեմ մեր խնդիրը։ Բայց միևնույն ժամանակ ձեր խնդրանքին, որպեսզի դուք օգնեք ու վերադառնաք, ինչ կեր արձագանքեց Մարիամը։ Մարիամի արձագանքը հետևյալն էր. Ընկեր, զբաղված եմ, կզանգեմ։ Վերջին իր բառերը հրաճ։ Համենայն դեպս մեկ օր սրանից առաջ, երբ ես զանգահարեցի, վերցրեց ինչ որ տղամարդ, ես չգիտեմ ով, ահա, ասաց Մարիամը զբաղված է, մի գործ անում, հետո կզանգի։ Եվ որպես ով ներկայացավ այդ տղամարդը։ Չներկայացավ, հրաճ, չներկայացավ։ Ես կարծում եմ, որ դա կամ տնորենն էր, կամ Մարիամի, չգիտեմ, չեմ ուզում հավատալ, հասկանում ես։ Հրաշան, ներողություն։ Ինչի՞ չես ուզում հավատալ, որ Մարիամը կարող է ունենալ իր հերթական կյանքի ընկերը։ Ներողություն, իհարկե, չեմ ուզում վիրավորել ոչ Մարիամին, ոչ էլ Բագրատին, բայց որպես տղամարդ, եթե կինը ձեզ պատասխանում է այդպես, մանավանդ ձեր կինը, ձեր երեխայի մայրը, ընկեր, ինչպես դուք եք ասում, հիմա դուք ամբողջ հեռուստատեսությամբ հանրապետությունով ասում եք, օգնիր ինձ, Մարիամ, ես քեզ սիրում եմ եւ պիտի սիրեմ մինչեւ մահ, ինչպես մենք հասկանանք, կարող եք բացատրել։ Ազատ, երբ որ ձեր օգնության խնդրանքին Մարիամից ընդամենը մի արտահայտություն է հնչում, ընկեր, զբաղված եմ։ Բագրատ, խնդրում եմ ճիշտ հասկացիր ասածս, այստեղ դու խնդիր ունես առաջին հերթին, միգուցե եւ ընտրության հարցում, եւ հետագայում ձեր ամուսնական կյանքի ընթացքում, այստեղ խնդիրը քո մեջը, դու պետք է խնդիրը փնտրես քո մեջ։ Եթե դու փորձում ես ընտանիքդ վերադարձնել, ընտանիքդ վերադարձնել, նախ պետք է այդ ընտանիքը ունենայիր, որ վերադարձնես հիմա, դու այդ ընտանիքը պարզապես չես ունեցել։ Միգուցե որքանով է լուրջ չարչարվել, տարիներ կորցնել այդ առումով։ Ես ուզում եմ ուղղակի մտածես, ես չեմ ուզում քեզ անպայման ստիպել։ Չէ, մի վարկյան, այստեղ կա էտապ։ Մինչև այս ամսվա սկիզբը, վերջի 2 ամիսը այս տարվա, ես ու Մարիամը միասին էինք, սակայն ինձ անհայտ պատճառով
Ես իրոք չգիտեմ պատճառը, հրաճ։ Լուրջ չգիտեմ։ Իսկականից չգիտեմ պատճառը։ Բագրատ, ընկեր զբաղված է։ Ընկեր զբաղված։ Ժամանակը չունեմ։ Ի վերջո, ինչ կցանկանայի ասել, իմ խոսքի վերջում էլ չեմ խոսելու, խոստանում եմ։ Եկեք այդ ամենաթանկ ու վեհ զգացմունքը, որ կոչվում է սեր, հանգիստ թողնենք։ Նրանք, ովքեր սրտով սիրում են, նրանք տիրանում են եւ վայելում են մինչև կյանքի վերջ։ Ազատ, լավ, իմ սխալը որտեղ է։ Իմ սխալը, Ազատ, որտեղ է։ Ես ասեմ, ասենք քեզ։ Խնդրում եմ, մի բան ասեմ, էլի դու քո կյանքն ու զգացմունքները կաղապարել ես Մարիամ, Մարիամի այդ գաղափարախոսությամբ։ Գաղափարախոսությամբ եւ ոչ մի քայլ չես անում, որպիսի Մարիամը տեսնի, որ դու սիրում ես իրեն եւ վերադառնա։ Չի կարելի նստել ու ասել սիրում եմ։ Դու ոչ Մարիամին ես սիրում, ոչ իրենից ծնված երեխային, այլապես դու անընդհատ ճանապարհներ կփնտրեիր, ճանապարհներ կգտնեիր տեսնելու, խոսելու։ Չենք տեսնում այդ քո ակտիվ սիրող տղայի ասածը, եւ Ազատը ճիշտ ասում, եթե սեր կա, դա ինչ ճանապարհը լինի, ինչքան փոշու տատասկը լինի ճանապարհի վրա, դուք հաղթահարելով կգնաս, որպիսի հասնես։ Երբևէ որևէ մեկին տրված չի սիրելի լինել ուրիշի կողմից, եթե ինքը իրեն չի սիրում։ Ես չտեսա նույնիսկ ոչ մի բան, որ դուք ինքներդ ձեր համար եք արել։ Դուք չեք կարողացել ինքներդ ձեր կերպարը ստեղծել։ Կանաք հիմար չեն, գիտեք, երբևէ որևէ կին տղամարդուն չի սիրել սիրուն ոտքերի համար։ Կամ այն կարծիքը, որ կանայք ականջներով են սիրում, դա ընդհանրապես խաբեություն է եւ շատ քիչ էտապ է։ Կանայք սիրում են տղամարդուն գործնական հատկանիշների համար, եւ ձեր սեր բառը միանգամայն փուճա դառնում եւ դառնում է մարդկային փչոց, եթե դրատակ որևէ գործնական միտք չկա դրված։ Ձեզ պետք է Տիկինզինա, եթե դուք պատրաստում եք սիրել կնոջը, դա առաջերտին նշանակում է, որ դեք պատրաստ եք նրան երջանկացնել։ Իսկ ինչպես պետք է դուք նրան երջանկացնեք։ Բացատրեք ինքներդ ձեզ։ Դուք պետք է ամեն օր ավելի լավը լինեք, քան երեկեիք, ոչ թե դուք գնաք դեպի հատակ։ Այստեղ գեղեցիկ խոսելը կամ էմոցիոնալ արտահայտվելը կամ սիրո մասին հավաստիացումներ տալը ոչնչով ամրագրված չի։ Մարիամը սպասում էր գործնական եւ իրեն երջանկացնող տղամարդու, որին նա չի տեսել, չի գտել, կորցրել է։ Այ դա է ձեր սխալը, հասկացաք։ Ու դա է պատճառը հեռանալու հաստատ։ Այո, իհարկե։ Տիկինզինա, դե նայեք, այստեղ ինձ կարող են ասենք խորհուրդ տալ իրավաբանները։ Որոնց էլ խոսք էի ուզում տրամադրել, ի վերջո, ինչ որ արել ես, դու քո կյանքի պատասխանատուն ես, բայց արի ուտես, որ բացի քեզանից դու նաև պատասխանատու ես այսօր մի երեխայի համար, ում հայր ես բիոլոգիապես համարվում։ Շեշտում եմ ներեգություն արտահայտությունս դեռևս միայն բիոլոգիապես, որովհետև դու քո հայրությունը դեռևս որևէ իրավիճակում չես կարողացել ապացուցել։ Համենայն դեպս այսօր այս տղամարդը որոշել է օգնություն կանչելով Մարիամից պայքարել նաև սեփական որդու համար։ Եթե չկա անձնավորությունը, որի հետ ես ԶԱԿՍ-ի մեջ եմ, այսինքն այդ մարդը ծնունդով Քյավառցի է, բայց հիմա գավառում չկա։ Խոսքը մայի մասին է։ Առանց իրեն ես կարող եմ ամուսնալուծվել դատարանով, առանց իր ներկայության։ Ուրեմն մեխանիզմ կա, եթե այդ մարդը գոյություն չունի, կարող եք դատարան դիմել անհայտ բացակայող ճանաչել եւ այդ վճիրը հիմքի ամուսնալուծության համար։ Դա ենթադրում է նաեւ հետախուզում հայտարարել։ Դե ինչքան կտևի, դա արդեն դատական պրոցես։ Դներեք, եթե ինքը դատարան դեմի ասի, որ չկա այդ կինը, այլևս մենք միասին չենք ապրում, եւ ես հիմա ուզում եմ նորից ընտանիք։ Մինչև հետախուզում հայտարարել է հարգելի Էմա, կիսաբաց լուսամուտների անձնական եւ իմ անձնական խնդրանքը։ Մոտեցեք ապահարզանը ձևակերպեք եւ հանգիստ ապրեք ձեր գագիկի հետ։ Դրանից հետո գուցե եւ մեր հյուրի Բագրատի կյանքն ավելի լավ դասավորվի։ Շաունակենք, համոզված եմ, որ արձագանք կլինի։ Երեխայի համար այդ ռետորական պայքարը որպես հայր։ Երկու մասից կառուցեմ իմ խոսքերը, եւ առաջինը որպես տղամարդ տղամարդուն դիմելու ասպեկտով եւ որպես իրավաբան։ Ուրեմն ես ձեր պատմածով եւ լսածով հասկացա, այդքան մեծ չի դրված փողի խնդիրը ձեր մեջ։ Ձեր մեջ
դու սեր ես անվանում, բայց գործողությունները եւ պատճառ հետեւանք կապը դրան չի բերում։ Իմ տպավորությունը հենց ձեր մոտ կոնկրետանում է ամեն ինչ, վերանում է սերը։ Հենց հեռանում եք, այդ սերը ծաղկում է։ Ես խորհուրդ կտամ ձեզ, ձեր մոտ նայեք, կինը, ես տղամարդու տեսանկյունից ասեմ, տղամարդու մեջ ման է գալիս, սենց մի հատ մեծ խոսքա, ոնց որ դուք եք սիրում փիլիսոփայական մտքեր արտահայտեք, ես նույնը ասեմ, տղամարդու մեջ ման է գալիս կինը ուժեղ կողմ, որպիսի կոտրի եւ թույլ կողմ, որպիսի պաշտպանի։ Ձեր մեջ չկա ոչ նա, ոչ նա, ձեր կինը, նախկին կինը կամ փաստացի կինը, դա չի տեսը, չի հասկանում ինչի հետևից գնա եւ ինչի համար պայքարի եւ ինչից ձեզ պաշտպանի։ Այդ ամեն ինչը խառնված է ձեր մոտ։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ երեխայի հարցին, իրավական խնդիրները օրենսդրությունը մանրամասը կանոնակարգել է։ Եթե ձեզ հետարկվում է երեխայի սերման փաստը, որ ձեր երեխանը հետագայում իրավունքների պաշտպանության առումով երեխային տեսակցելու, խնամքին մասնակցելու առումով, բնականաբար Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգիրքը նախատեսում է հստակ կանոնակարգ դիմել դատական կարգով երեխայի սերման փաստը հաստատելու պահանջով։ Դրանից հետո դուք ունենալով համապատասխան դատական ակտ կարող եք հայրության ճանաչման վկայական ստանալ եւ հետեւաբար դրանից բխող մնացած իրավունքներից ձեր օգտվել։ Մարիամը համենայն դեպս այսօր մեզ հնարավորություն չստեղծեց իրեն հարց տալու եւ իրենից պատասխան լսելու։ Չէլ ստեղծի։ Չէլ ստեղծի, որովհետև դրա ցանկությունը չունի այդ կինը ձեր հետ կապված որևէ բան մեկնաբանելու։ Դուք կիսաբաց լուսամուտների մի ամբողջ թաղամասի ավտոլվացման կետերը ստիպեցիք հաշվել։ Կիսաբաց լուսամուտների խմբագրությունը մի ամբողջ մոնումենտում մաներ գալիս Մարիամի, ով աշխատում է այնտեղ, անցնելով բոլոր ավտոլվացման կետերը։ Մենք այդպես էլ չգտանք ձեր Մարիամին։ Ուրեմն տեղն են սխալ ասա ինձ։ Այդքան բան։ Ձեր զոհքանչը շատ լավ գիտի որտեղ է ձեր կինը։ Իհարկե։ Եվ նա շատ լավ գիտի, որ ձեր կինը բացարձակ ցանկություն ունի ձեզ հետ ընդհանուր հայտարարի գալու։ Երեխայի առումով դուք իհարկե կարող եք պայքարել։ Երեխայի առումով դուք պիտի պայքարեք։ Գամ ձեր սկզբնական ֆարսային խոսակցությունը, որը դուք սկսեցիք ծավալել կիսաբաց լուսամուտներում։ Դուք այսօր արդեն Բագրատ, այս 50 րոպեներից հետո բավական հայտնի անձնավորություն եք Հայաստանի եւ ոչ միայն Հայաստանի տարածքում։ Սրանից հետո դուք կարող եք ասել, որ դուք ձեր լավագույն դերը կատարեցիք, մնաց լավ հայր լինեք։ Առողջ ու երջանիկ եղեք։ Շուտով կհանդիպենք, ցտեսություն։ Սա Կիսաբաց լուսամուտներն է։ Երկրի գլխավոր թոքշոուն սպասում է նաեւ ձեզ՝ յուրաքանչյուր օր։ 060 53 17 դարձեք երկրի գլխավոր թոքշոուի հերոսը։ Ցտեսություն։